Բագրատ Սրբազանից հետո դժվար է խոսելը, բայց մի քիչ կարող եմ սփոփել, որ դուք արդեն պատրաստ եք, որ ես խոսելու եմ ոչ շատ հետաքրքիր հարցերի մասին, դրա համար շատ չեմ ներում։ Ես կներկայացնեմ այն աշխատանքը, որ ես ընթացքում 5 իրավապաշտպանների նախաձեռնությունը իրականացրել է։ Այսօր մի փոքր մենք հանգիստ ունեցանք, որտեղ բերման ենթարկվողներ չեղան, բայց արդեն իսկ ձերբակալվածների մասով հենց այս պահին էլ շարունակվում է աշխատանքը, հենց այս պահին էլ իմ գործընկերները քնչական բաժիններում տարբեր քնչական գործողությունների են մասնակցում, դրա մասին ես ուզում եմ անպայման խոսեմ, եւ նաեւ հարցեր, որոնք որ կուզենայի, որ իրազեկված լինեն մարդիկ, որոնք մասնակցում են այս խաղաղ անհրաժանդության, անհամաձայնության գործողությունների։ Նախ մեր նախաձեռնությունը 5 իրավապաշտպանների նախաձեռնություն, Արսեն Բաբայանը, Վարազդատ Հարությունյանը, Սերգեյ Հարությունյանը, Վահան Հովանիսյանը եւ ես շնորհակալ եմ։ Մենք նախաձեռնողներն ենք եղել դեռ այն ժամանակ, երբ Սրբազանը ընթանում էր Տավուշից դեպի Երևան։ Մենք նախաձեռնողներն ենք եղել, բայց մեր թիվը շատ ավելի շատ է, 30-ից անցել է։ Մեր կոչին, այո, խավիս, մեր յուս գործընկերներին խնդրում եմ ծափ տալ, հաստաբաններին, որոնք մեր կոչին միանալով համակարգ ենք ստեղծել, եւ երբ որ օրինակ տեղեկություն ենք ստանում մեր հեռախոսահամարին 095-08-87-87, կարծում եմ շատերը հիշում եք այդ հեռախոսահամարը, թեժ գծի 24 ժամ աշխատող հեռախոսահամարին երբ ստանում ենք, օրինակ ինչ որ մեկին տեղափոխում են որևէ ոստիկանության բաժին, անմիջապես կապ ենք հաստատում այն փաստաբանների հետ, որոնք որ հայտարարել էին, որ այդ բաժնին մոտ են նրանք գտնվում կամ աշխատում, եւ փորձում ենք մարդ գտնել, որպեսզի հնարավորինս շուտ գնան։ Չէ ասի, անկեղծ ասեմ, քանի որ Բագրատ Սրբազանը նաեւ այդ սկզբունքն է դրել, ճշմարտության սկզբունքը, մի քանի դեպքերում ուշացումներ ունեցել ենք, բայց դա եղել է շատ փոքր մասը, մեծ մասամբ մեր սկզբունքը եւ խնդիրը մենք կարծում եմ այս առումով, այս խնդրի մասով լուծել ենք, որպեսզի մարդիկ մենակ չլինեն ոստիկանության բաժիններում։ Սա ամենակարևորն է։ Մենք շատ լավ գիտենք, մենք 5-ս էլ 3 չէ, որ զբաղվում ենք իրավապաշտպանությամբ, արդեն տարիների վեր բոլորս էլ այս գործի մեջ ենք, եւ մենք բազմաթիվ անգամներ տեսնում ենք մարդկանց, որ առաջի անգամ են ոստիկանության բաժիններում, եւ հատկապես այդ մարդկանց կողքին պետք է մարդ լինի, եւ մենք փորձում ենք ոչ միայն 5-ը, այլև 30-ից ավել մյուս փաստաբանները, մեր մյուս գործընկերները, շատերը նաև առանձին, որ դա ապահովվի, մարդիկ իրենց մենակ չզգան։ 300-ից ավել բերման ենթարկվածներ են այս մոտ 1 շաբաթվա ընթացքում եղել, որեր կան որ շատ, օրեր կան որ քիչ, նայած միջոցառումների բնույթին, ցավալին եւ այլն։ Վարչական 3 ժամվա ռեժիմով, շատերը շատ չեն տարբերում, որտեղ ձերբակալումը ձերբակալում է մնում, բայց վարչական ձերբակալումը կարող է տևել ոչ ավել քան 3 ժամ, քրեական կասկածի դեպքում սկզբնական հատվածը 6 ժամ, դրա առնու մենք կարճաժամկետ ձերբակալում ենք դնում, մոտ 30-ի, 20-ից 30 այդ սահմաններում մարդիկ քրեական կարճաժամկետ 6 ժամով ձերբակալման են ենթարկվել, եւ 10-ից ավել անձինք 72 ժամով են ձերբակալման ենթարկվել։ Հենց այս պահին ձերբակալման տակ գտնվող մարդկանց մասին եմ ուզում խոսել, 2 խումբ եւ 2 անհատ, հենց այս պահին դեռևս ձերբակալման մեջ են գտնվում Ազատազենի տղաները, Վարազդատ Հարությունյանը իրենց հետ է, Իշխան Գևորգյանը, Անդրանիկ Եղոյանը, Հրաչյա Թովմասյանը, Գարի Ավաքյանը եւ Հայկ Մեսրոպյանը, զենք կրելու, զինամթերք կրելու կասկածով։ Աբսուրդային կասկած, կասկածը հաստատված չէ, մենք ռոպե-ռոպե սպասում ենք, որ 72 ժամը լրանալիս, իսկ դա լրանալու է կեսգիշերից անմիջապես հետո, եթե ես չեմ սխալվում, իմ գործընկերոջ Վարազդատ Հարությունյանի փոխանցածը, արդեն իսկ կեսգիշերից անմիջապես հետո տղաները պետք է որ ազատ արձակվեն։ Մյուս խմբի մասին եմ ուզում խոսել, որ 3 այդ տհաճ միջադեպը տեղի ունեցավ, Վահագն Չախալյան, Մինաս Նովշաձյան,
Պարոն Դավթյան, Միքայել Հովանեսյան, Սերգեյ Ամիրխանյան։ Տեսախցիկների առջև տեսանք, որ ակնհայտ սադրանք էր։ Ակնհայտ սադրանք էր, եւ այդ սադրանքի հետեւանքով մարդիկ ձերբակալված են 72 ժամվա ռեժիմով։ Այսօր Վահագն Չախալյանին, մարդ, որը որ, գիտեք, ես ուղղակի ուզում եմ ասել, որ այսքան ժամանակ քաղաքական դատավարություններ եւ այլն եւ այլն, Վահագն Չախալյանը այնքան ինչքան կարողանում է գալիս է, շատ հաճախ է լինում, որ ոչ մեկ չի լինում, ինքը գալի նստում է, օրինակ Արմեն Գրիգորյանի դատավարություններից մի քանիսի ժամանակ։ Գալիս է, նստում է։ Վահագն Չախալյանին ես շատ եմ արգում։ Վահագն Չախալյանին մեղադրանքը արդեն առաջադրվել է։ Մյուսներին մեղադրանք չի առաջադրվել։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ Վահագն Չախալյանի առաջադրված մեղադրանքը խմբակային չէ, մենք մեծ հույս ունենք, որ կիրակի օրը մյուս տղաները ազատության մեջ կլինեն։ Ինչ վերաբերում է Վահագն Չախալյանին, ապա եթե իրավապահ մարմինները որոշեն նրա կալանքի հարցը բարձրացնել, ամենայն դեպս մենք տեղեկացնելու ենք եւ վստահ ենք, որ աջակիցների պակաս չի լինելու դատարանը։ Խուլիգանության, սա խուլիգանություն են անունը դրել։ Ես հիմա ուզում եմ կարճ խուլիգանության մասին խոսեմ, հիմա մի քանի դեպք եմ ասեմ։ Մեկ այլ այսպես կոչված խուլիգանության դրսևորում։ Մեր գործընկերը Վահե Եփրիկյանը հայտնեց, էլի 3 օր առաջ անհանգստության գործողություններից մեկի ժամանակ մի երիտասարդ 19 տարեկան տղայի առաջի գիշերը ես էի գնացել, բաց էին թողել, հետո արդեն ձերբակալման որոշում կայացրեցին, դատարան տարան կալանքի համար։ Ինչի համար? Մեքենան քշել է իրանց վրա, ոտքով խփել է։ Դրա անունը դրել է խուլիգանություն։ Փառք Աստծո, դատարանը մասնակի բավարարեց, տնային կալանք տրեց, տվեց 1 ամսով։ Շատերի համար տնային կալանքը դե ոչինչ, այդպես չի։ Ես լավ գիտեմ, տնային կալանքը ունեմ վստահորդներ, Սամվել Վարդանյանը օրինակ, արդեն մոտ 1 ամիս է տնային կալանքի դեպքը, շատ ծանր բան է, հեշտ բան չի։ Ինչ ա նշանակում խուլիգանություն։ Մարդիկ խաղաղ բողոքի գործողություն են անում։ Մեքենան գալիս է քշում է իրաց վրա։ Ոտքով հարվածը, օրինակ, այն բանի համար, որ ես ինչ ես անում։ Մի հատ հետ էս մարդ էս տակտկցում։ Դրա անունը դրել են խուլիգանություն։ Խուլիգանությունը այս իշխանությունների հետաքրքիր առանձնահատկությունն է, որ խուլիգանություն հանցակազմը դարձրել են այն, ինչ որ նայում են քրեական օրենսգիրքը, չեն գտնում, թե ինչ կարող են որակել, անունը դնում են խուլիգանություն։ Մեքենայի քշողներ գնացել հանցագործության մասին հաղորդումա տվել։ Այո, մենք հասկանում ենք, որ այս իշխանությունների օրոք դժվար է հակառակ ուղղությամբ գործընթաց իրականացնել, բայց Վահե Եփրիկյանը նաև այդ կապակցությամբ է ներկայացրել հանցագործության մասին հաղորդում։ Այն ինչ որ դուք եք ասում։ Ակնկալել, որ այս իշխանությունները օբյեկտիվ քննություն են անելու եւ մարդկանց վրա քշողին են նաեւ պատասխանատվության կանչելու, ծիծաղելի է։